Այս տարի էապես տարբերվում է մնացած բոլոր տարիներից երկու պատճառով, որ մթերման գործընթացը, այսինքն գինեգործության և կոնյակագործության վիճակը և ճակատագիրը ոչ միայն կախված է մեզանից, այլև նաև կախված է այն տնտեսակաղաքական բլոկում իրադրությունից, որտեղ որ մենք գտնվում ենք։ Սա ցավոք սրտի, որովհետև խնդիրներ, առաջանում են խնդիրներ, որոնց լուծման բանալին միայն մեր մոտ չի։ Սա մեկ։ Եվ երկրորդ, այդ կառույցում ֆինանսական ճգնաժամը, սա իսկ առաջին նկատի ունեմ քաղաքական որոշումները, և երկրորդ, զուտ տեխնիկական մոմենտները և ֆինանսական հարցերը, որոնք նույնպես, ինչքան էլ աբսուրդ լինի, միայն մեզանից կախված չի։ Եվ այս ամենի ֆոնի վրա ռուբլու արժե զրկումը բերում է շատ լուրջ հետևանքների, որոնք մենք կհանդիպենք և որոնց արդյունքները շատ շոշափելի կերևա եկող գարնանը։ Եթե հաշվում ենք զուտ ինքնարժեքով, շատ ձեռնատու գործարք է, ուրեմն գյուղացին ծախսում է 1 կիլոգրամ խաղողի ստացման վրա 90-ից 110 դրամ, նայած շրջան, Վայոց ձորում մինչև 150-160, և վաճառում են 150 դրամով, այսինքն ամբողջ աշխարհի տեսանկյունից, եթե նայենք, շատ հիանալի, այսպես ասած, բիզնես է, բայց եկեք մի էլեմենտար հաշվարկ կատարենք, մի չինը Հայաստանում գյուղացին ունի 4000 մետր այգի, 4000 մետրից ինքը ստանում է, 1 հեկտարից եթե ստանում է մի չինը 10 տոննա, ասենք այսպես, 4000-ից կստանա ինքը 4-ից 5 տոննա, 4-ից 5 տոննան բազմապատկած այս տարբերությամբ 40-50 դրամով ստացվում է 150-200,000, 300,000, լավ, 400,000 դրամ։ Այսինքն գյուղացին ամբողջ տարին աշխատում է և ինքը ստանում է 400,000 դրամ, միջինը Հայաստանում, ուրեմն այգիները, ընտանիքը 5 հոգուց է բաղկացած, ստացվում է, որ 51 անձին 50-ից 100,000 դրամ փող տարեկան։ Ամբողջ խնդիրը ծավալների մեջ է, այսինքն արգի մեջ է։ Եթե գյուղացին ունենար 5-10-20 հեկտար հող, իհարկե շատ լավ բիզնես է։ Բայց եթե գյուղացին ունի ընդամենը կես հեկտար տարածք, իհարկե շատ վնասաբեր բիզնես է։ Մենք Եվրասիական միությունը իհարկե լավ է, բայց տեսեք, որ լավ է էժան սեգմենտի գործում։ Թանկ սեգմենտի գծում մենք երբեք չեն կարող մրցակցել ֆրանսիական կոնյակի կամ ֆրանսիական գինների հետ մեծ ծավալներով, փոքր էկզոտիկ ծավալներով իհարկե կարելի է։ Մենք պետք է շուռ գանք դեպի այլ շուկաներ և դիվերսիֆիկացնենք մեր արտադրությունը, այլ արտադրությամբ զբաղվենք։ 95%-ը մղել դեպի կոնյակ, որ 95%-ը մինչև 3 տարեկան է, և որի սպառման 90%-ը միայն մեկ շուկա է, անմտությունը։ Խաղողը ես ուզում եմ դիմեմ գյուղացիներին, սիրելի գյուղացիներ, խաղողը վերջ-վերջո կմթերվի ամբողջությամբ, որևէ պանիկայի, որևէ մի բանի կարիք չկա, այստեղ ուղղակի ամբողջ խնդիրը կայանում է, թե երբ կվճարեն գյուղացիներին այդ խաղողի դիմաց։ Հասկացեք, նաև գործարաններին էլ է ձեր տալիս այդ խաղողը վերցնել, հա, հիմա, որովհետև գործարանը չի կարող անվերջ ճգնաժամի մեջ մնալ, գործարանը ինքը ուղիներ է փնտրում, դա մեխանիզմ է, դա ապրող բան է, ստրուկտուրա է, ինքը անդադար ուզում է դուրս գալ այդ սիտուացիայից, իրեն պաշարներ են պետք, իրեն գինի խաղող է պետք, իրեն սպիրտ է պետք, այսինքն սա կվերցնեն այդ խաղողը, ամբողջությամբ կմթերվի, ուղղակի չեմ կարծում, որ բացառության 1-2 գործարանների կարողանան մինչև հունվար այդ գումարը վճարել։